Ես Բելլա Ախոյանն եմ, Evidence պարային ստուդիայի գեղարվեստական ղեկավարը և հիմնադիրը։ Evidence-ը ստեղծվել է 2021 թվականին, անցնելով համաճարակի և պատերազմի թոհուբոհի միջով և գոյատևելով հասել մինչև մեր օրեր, իսկ այս տարի մենք նշելու ենք մեր խմբի հոբելյանական 5-ամյակը։ Ստուդիայի հիմքում դրված է բազմաժանր պարերի դասավանդումը, քանի որ իմ մանկավարժական և կատարողական կյանքի ամենաբարդ փուլերից եղել է ընտրությունը պարային ոճերի, որում ես այդպես էլ չեմ կարողացել հասկանամ, կենտրոնանամ, թե ինձ որ ոճն է ավելի շատ դուր գալիս, անցնելով պարարվեստի ուսումնարանով, այնուհետ փոխելով ժանրը դեպի ավելի հայկական, հետո ժամանակակից, ցանկանում եմ, որպեսզի իմ սաները հնարավորություն ունենան կատարել ընտրություն իրենց ավելի հոգեհարազատ ոճերի միջև, այդ իսկ պատճառով հնարավորություն եմ տալիս թե պարուսույցներից և թե աշակերտներից աշխատել իրենց ավելի հոգեհարազատ ոճում։ Քանի որ ի սկզբանե խումբը ստեղծելու ժամանակ ես աշխատել եմ մենակ, 1 տարի անց որոշում կայացրեցի, որ իմ կողքին պետք է լինեն նաև նոր սերնդից մարդիկ, ովքեր ասելիք ունեն, ցանկություն ունեն աշխատելու և կրթելու երեխաներ և սերունդներ, այդ իսկ պատճառով առաջին ընտրությունը կանգ առավ հենց իմ աշակերտներից մեկի վրա, ում հնարավորություն տվեցի իր իսկ ցանկությամբ լինել իմ կողքին և օգնել ինձ, որպես օգնական, որպես պարուսույց, և հետո այդպես աստիճանաբար խումբս, թիմս սկսեց համալրվել նոր գիտելիքներ ունեցող, նոր ասելիքներ ունեցող պարուսույցներով։ Մասնագիտական կրթությունս սկսվել է դեռ, ես միշտ ասում եմ, անգիտակից տարիքից, որովհետև երբ որ ինձ պատմում են իմ պարել սիրելու հետ կապված այդ ամեն ինչը ես չեմ հիշում, որովհետև շատ փոքր եմ եղել, բայց գիտակից տարիքում արդեն հիշում եմ իմ կյանքում կարևորագույն մարդկանց, ովքեր որ իմ կրթության, իմ մասնագիտությունը ընտրելու հարցում միշտ եղել են իմ կողքին մինչ օրս։ Սովորել եմ պարարվեստի ուսումնարանում, ստուդիայում, դասական բաժնի, այնուհետև կիսատ թողելով իմ երազանքը դասական պարի, անցել եմ արդեն ժողովրդական բաժիններով, այնուհետև մանկավարժական համալսարան, որպես պարուսույց մանկավարժ, դեռ առաջին իսկ տարիներից մանկավարժական կրթության հետ միասին ինձ իմ դասախոսները հնարավորություն են տվել աշխատելու, ունենալ մասնագիտական փորձ ձեռք բերելու ամենամեծ հնարավորությունը, որը որ ոչ բոլորն են ունենում, ու ես դրա համար շատ շնորհակալ եմ իմ դասախոսներին և ինչու չէ այն բոլոր մարդկանց, ովքեր այդ ընթացքում իմ կողքին են եղել, անուններով այս պահին չնշեմ, բայց այդ մարդիկ ինձ թվում է գիտեն ում մասին է խոսքը։ Իսկ ինչ վերաբերվում է ավարտելուց հետո երկար տարիներ իրականում չէի կարողանում տրամադրվել, ստեղծել իմը, բայց աշխատել եմ տարբեր պարախմբերում որպես պարուսույց, եղել եմ մանկապարտեզներում տարբեր որպես պարուսույց, երգի խմբակներում, բազմաժանր ասպարեզներում, բեմական տարբեր ստեղծագործությունների հետ կապված բեմադրություններ եմ արել և վերջապես հասունացավ այն պահը, որ ես պետք է ունենամ իմը, իմ սեփականը, այս տարիների բոլոր ձեռքբերումների հետ կապված ես ուզում եմ նաև չմոռանալ այն մարդկանց, ովքեր միշտ իմ կողքին են եղել, ծնողական անձնակազմից, ովքեր որ ամեն ինչի պատրաստ են, ինչ մտահաղացում, ինչ որոշում լինում է, իմ կողքին կանգնած են, օգնում են, ինչով կարողանում են, աշակերտներիս, ովքեր անմնացորդ նվիրված են, սիրում են ինձ, սիրում են խումբը, սիրում են մեր արվեստը և դա երևի թե ամենամեծ գնահատանքն է, որովհետև չկա ավելի մեծ գնահատական պարուսույցի և ինչու չէ ոչ միայն պարուսույցի մանկավարժի համար, ով որ զգում է այն սերը, որը որ փոխադարձ է, որովհետև արվեստում, դպրոցում, յուրաքանչյուր տեղ, երբ որ դու չունես համապատասխան արձագանք քո տվածից, քո սաներից, ուրեմն դու ինչ-որ մի բան պակաս ես արել։
Ընտանիքն ինձ համար միշտ եղել է ամենամեծ արժեքը։ Այն վայրը, որտեղից սկսվում եւ ուժ է ստանում իմ յուրաքանչյուր քայլը։ Սակայն վերջին ժամանակներում ամբողջովին նվիրվելով աշխատանքիս, հաճախ հայտնվում էի առօրյա հոգսերի եւ պարտականությունների անվերջ շրջապտույտում, ավելի ու ավելի շատ ժամանակ տրամադրելով գործերին, իսկ ընտանիքիս ավելի քիչ, քան կցանկանայի։ Բայց կյանքը երբեմն ամենակարևոր հիշեցումն անում է ամենաջերմ ձևով։ Փոքրիկի սնունդը դարձավ հենց այդպիսի հիշեցում ինձ համար։ Այն ինձ նորից ցույց տվեց, որ իմ ամենակարևոր կոչումներից մեկը ոչ միայն ստեղծելն ու արարելն է, այլ նաև լինել սիրող մայր, հոգատար կին եւ ընտանիքիս հենարանը։ Այսօր ավելի քան երբևէ հասկանում եմ, եւ ընտանիքս, եւ աշխատանքս իմ կյանքի անբաժանելի ու հավասարապես կարևոր մասերն են։ Ես սիրում եմ այն, ինչ անում եմ, եւ մեծ պատասխանատվությամբ եմ մոտենում իմ աշխատանքին։ Բայց նույնքան կարևոր են ընտանիքիս հետ անցկացրած պահերը, նրանց սերն ու ներկայությունը իմ կյանքում։ Ուզում եմ ներողություն խնդրել ընտանիքիցս այն պահերի համար, երբ իմ զբաղվածության պատճառով գուցե քիչ ժամանակ եմ հատկացրել նրանց, եւ միևնույն ժամանակ ամբողջ սրտով շնորհակալություն հայտել իրենց անսահման ըմբռնման, համբերության եւ աջակցության համար։ Հենց նրանց շնորհիվ եմ կարողանում առաջ շարժվել, ստեղծել, աշխատել եւ հաղթահարել բոլոր դժվարությունները։ Այսուհետ իմ նպատակն է ապահովել այդ հավասարակշռությունը, սիրով եւ նվիրումով լինել, թե իմ ընտանիքի կողքին, թե իմ աշխատանքի մեջ։ Քանի որ իմ երջանկությունն ամբողջական է միայն այն ժամանակ, երբ երկուսն էլ իրենց արժանի տեղն ունեն իմ կյանքում։